մենք առնվազն որպես կառավարող մեծամասնություն եւ նաեւ ընտրություններում քվե հավակնող ուժ պետք է ինքներս է փոխենք այդ բանավեճի ուղղությունը, խոսենք ապագայի մասին, խոսենք թե ինչպիսի պետություն ենք ուզում ունենալ, ինչ պարամետրերով, ինչպիսի ծրագրեր ենք անելու, որ մեր քաղաքացիների բարեկեցությունը լավացնենք, գաղափարախոսության մասին խոսենք, որ խոսում ենք, բայց էլի խոսենք եւ մոռանանք, գիտեք, արդեն չեմ ուզում տենց բաներ, մասնագիտական տերմիններ օգտագործել, բայց բաներ կան, որոնց մասին պետք չի խոսել, որտեվ իրանք արդեն անցյալում են։ Այդ թվում նաև ինչ որ աշխարհաքաղաքական թեմաների մասին, առնվազն մեր քաղաքացիների համար դրանք անցյալում են։ Եվ երբ որ մենք անդադար խոսում ենք անցյալի մասին, մենք կարծես թե մեր ուշադրության մեջ քիչ տեղ ենք թողնում ապագայի համար, հասկանում եք։ Ես չեմ ասում, որ անցյալին պետք չի գնահատականներ տալ այդ դեպքում անդադար, բայց եկեք, եթե մենք անդադար անցյալի մասին խոսենք կամ տեղի ունեցածների մասին կամ արդեն անցյալում մնացած իրադարձությունների կամ մարդկանց մասին, այդ թվում քաղաքական գործիչների, մենք պարզապես ֆիզիկապես եւ էներգիա եւ ժամանակ չենք ունենալու խոսել ապագան, ինչը ավելի կարևոր կամ ամենակարևորն։